Kaşın Dirat Bakanı Şavnak'ın beyni Karahan'ın neresine gazetini mes hayleni yüzleri yemekten afrop barına sıması. İmam Mehmet Hacor Kankara lideri ve areni momiter. Münasek meslek mektes partnerin komedi masi ve iç. Çıkna afbayo Dorian Lerner'in taşlarını takdimata istiyorsanız. Առաջին դրատվականը շարունակում է աշխատել սահմանամերձ սահմանապահ համայնքներում։ Մենք հիմա հայտնվել ենք, այսինքն մեր հաջորդ կանգառը Մոմիկում է։ Մոմիկը ձեզ իհարկե ծանոթ է որպես քանդակագործ ճարտարապետ, բայց հիմա մենք ձեզ այլ Մոմիկի ենք բացահայտելու։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև եկեք։ Շնորհակալ եմ։ Ես Նվերն եմ։ Ջիրայջ։ Շատ հաճելի է ջիրայջ։ Բարև եկեք, Մոմիկի սրա։ Շնորհակալ եմ։ Ինչու Մոմիկ, ի՞նչ է Մոմիկը։ Հենց մի անգամ հենց։ Հա։ Մոմիկ դե չեն ներկայացնում։ Դուք սկսեք, ինձ ասացոր դուք։ Մեր հյուրերին բարի գալուստներ ասեմ։ Մենք դեմ չենք, չէ՞։ Վստահաբար մենք դեմ չենք։ Հետ գինենք հյուրասիրին, հետ ներկայացնում ենք մեր պատմությունը, մի քիչ պատմությունը երկարացնում ենք, նոր տանում ենք, հասցնում Մոմիկ։ Համեցեք, սկսեցինք ուրեմն։ Բարի գալուստ Մոմիկ գինը սրա։ Գինը Նարինե։ Ողջույն, ես Ջիրայդ եմ։ Նարինե։ Հաճելի է։ Մենք երկուսով ենք այս այգիների պատմությունը ստեղծել, հիմնադրել, այսինքն պատմություն ասված է այսպես. 92 թվականին Հայաստանում հողերը բաժանեցին յուղացիներին, Սովետմիությունը քանդվելուց հետո։ Մեզ բաժին հասավ 1000 քառակուսի խաղողի այգի։ 92 թվականին հայրիկս մի քիչ փորձեր արեց, որպեսզի այգին վերակառուցի, հետո բախտի բերմամբ չստացվեց, մահացավ և մնաց իմ և մայրիկիս վրեն։ Տարիները վատացան, չկարողացանք այգիները մշակել, ջրագծեր, քանդվել եւ այլ ու վատ տարիներ։ Այդպես նորից թողեցին։ 98-ին ես մենակով սկսեցի մի քիչ շարունակել։ 2000-ին ամուսնացանք ու երկուսով սկսեցինք հողին շատ ամուր այգուն, բայց միջև հետ մենք եղել ենք խաղագործական, գինեգործական ընտանիք, գինեգործություն ասվածի եղել է։ Մենք նաև ձեզ այնպես լինի, որ չխանգարենք, որովհետև Մոմիկը հյուրերի պատճառ չի լինում, եթե չեք էլ եղել, այո, հոգեք։ Դաբրո պաժանուս դրուզյա։ Ваш стол։ Այգին 1000 քառակուսի էր եւ մենք քանի որ գյուղատնտեսական ընտանիք ենք եղել, հայրիկս մայրիկս ջերմոցային տնտեսություն, հող, այսինքն մենք միշտ հողի վրա ենք եղել։ Այդպես նարնեի հետ սկսեցինք ամուր կպներ խաղողի այգուն, նպատակ ունենք ինչ որ մի բանի, բայց այդ ինչ որ մի բան շատ է։ Լավ, հիմա խոստովանեք, տարաձայնությունը չեք ունեցել, սովորաբար կանեկ ասում են, լավ, հերիքա կպնենք այդ հողին, հասկացանք, եկեք գնանք ավելի մեծ քաղաքներ, ինչքան կարելի է, չէ՞։ Մենք այդ չի եղել, որովհետև Նարինեն էլ իր կյանքի ընթացքում հողի հետ, իր ընտանիքով, իր հայրիկը Ռուսաստաններում է եղել շատ տարիներ և իրանք քույրերով, երեք քույր հողին, այգիներին, իրենց ծնողներին, թե ուտիկում կարողացեն աշխատեցրել, այսինքն իրեն համար դա խորտ չէր։ Ուղղակի մենք փորձեցինք այդ հողագործություն, գյուղատնտեսությունը մի քիչ ուրիշ գաղափար վրա տանենք։ Ես սաղ կյանքս գյուղատնտեսության մեջ եմ, բայց չարչարվել մի բան ստեղծելը մի քիչ լավ չէ ընդունում, մի քիչ հեշտ տարբերակներով։ Եվ որ պետք է բաց գրունտով մի փոքր եկամուտ ստանանք, մենք ստանում ենք, ծածկած գրունտ էինք հավաքում, ջերմոց էինք սարքում ու այդ ջերմոցից ավելի մեծ եկամուտ էինք ստանում, ամբողջ ներդրում եկավ խաղողի այգիները։ 2004-ին սենց ընդհանուր այդ այգիները միանգամից ներկայացնեմ, որպեսզի պատմությունը չի երկարի, 2004-ին առաջի այգին, որ գնեցինք, միանգամից գաղափարը ծնվեց ու թեկուզ վատ տարիներ, բայց առնենք։ Արդենք ու բոլորը մեզ քննադատում էին, հենց մեկը Նարինեի ծնողները, ցույց տանք Նարինեին։ Նարինե, ծնողներին հետո ինչ ասեցիք, երբ որ աստեն հասել եք այս ջերմ սրահում ունեք ընդունել։ Ասեցինք, հիմա իրանք էլ են հող գնում։ Հա, ձեր օրինակով։ Մենք գյուղի առաջին հող գնողներից ենք եղել, սահմանի վրա ենք գտնվում, ասեմ, որ ոչ մի խնդիր չկա, վախենալու ոչ մի խնդրեմ չկա, հիմա որ մի քիչ սահմանները շատ ասես նեղացել, մարդիկ ասում են, գիտեք, մենք սահմանի վրա այսքան արդեն մոտիկաց ենք, ժողովուրդ, մենք 35 տարի այդ նույն մոտիկության վրա ենք, կիլոմետրաժ չասեմ, թիվ չասեմ, այս համար նորություն չէ, սովորական, հա։ Իսկ նաև դուք չեք վախենում սահմանին այսքան մոտ, չէ՞։ Չէ։ Չեք մտածել հեռանալու մասին։ Ոչ, ընդհանրապես հակառակ, ամրապնդվելու մասին։
Դուք կարող եք ասել, որ նաև դուք այստեղ ձեր աշխատանքով եք գծում այդ սահմանը։ Մեր համար մի հատ շատ կարևոր հարց կա։ Հիմա մենք արդեն լույս ունենք, ու այդ լույսը եթե անջատվում է, կամ ինչ-որ մի տեղից պետք է խոսակցություն լինի, այդ լույսը պետք է անջատենք, ես դրան լավ չեմ տանում, որովհետև մեր սահմանի մեր տղերքը հիմա կանգնած մեզ տեն ունեն։ Մենք իրենց թիկ ունենք, մենք իրենց լույս ենք տենում։ Ես այնքան լավ եմ զգում ինձ, որտեղ մեր տղաների լույսերը վառում է։ Եթե իրենց լույսերը վառում է, մեր լույսները վառում, ուրեմն իրանք վստահ են, որ մենք իրենց թիկ ունենք, կանգ, մենք էլ վստահ ենք, որ կանգ։ Այո, շատ ձեր ասած իհարկե տրամաբանական է եւ գաղափարը մեզ համար բոլորից պարզ է։ Ցավոք սրտի արա մենք այնպես իրավիճակում ենք հիմա հայտնվել, որ Հայաստանի գրեթե բոլոր հատվածներում իրավիճակը բավականին լարված է ու մենք էլ ցանկացած գյուղում, երբ թեկուզ եթե այդ գյուղը ունենք սահմանապահ կամ սահմանամերձ չէ, բոլորի ուշադրությունը ու ուշքը միտքը բնականաբար մեր սահմաններն են։ Մարդիկ ասում են, ինձ հետաքրքրում է ձեր կարծիքը, ասում են մենք յետքայլ անելու տեղ չունենք, դուք էլ չունեք այդ տեղը։ Յետքայլի չէ, առաջի համաձայնի չէ, հետ տեղ չունենք։ Երբ որ հողերը գնում էինք, մեջ ընկերներից մեկը կատակով ասեց, ժողովուրդ պինդ կացեք, Նարինը նվերը հողերը գներով գալիս են, արդի մենք որ թուր չենք գնում ենք ինենք հողերը։ Չէ, ձեր օրինակը կարծում շատ բարակիչ է, շատ։ Հա, հիմա այդ մենք գնել ենք 2003, հա, թե 4, առաջի հողը, 3, 2003 թվականն ենք գնել, այն վաղ իրազում։ Հեշտ ժամանակներում չեք գնել։ Չէ, չէ, հեշտ, այո, շատ վատ ժամանակներում դաժե։ Բայց Ջիրայ ջան, հետ ուր գնանք, ասա։ Հա, ես այն առաջվան չէ, նախ այն ժամանակ էլ մենք հետ գնալու չունեինք, ցանկություն չունեինք, նպատակ չունեինք, հիմա էլ ուր գնանք։ Մեր հողն է, մենք պետք է ապրենք, ստեղծենք այս հողերը, այս այգիները մենք չենք տնկել, այս այգիները տնկել են 50 տարի առաջ, տնկել են մեր մորքուրները, հորքուրները, հոպարները, տատիկները, խորհրդային տարիների ժամանակ, երբ որ թույլ չէին տալի, քանչ առիթա ընձեռնել ասեմ, թույլ չէին տալիս, որ Հայաստան գինեգործություն զարգանա, ու, հա, սպիտակը, հա, թույլ չէին տալի գինեգործություն զարգանա, ու հիմա մեր հյուրերը, ասում պարկ, հա, ամենուր հյուրեր ունենք աշխարհի տարբեր ծերերից ու մարդիկ զարմացած են, ինչու ոնց լավ գինի ունենք, որովհետև չգիտեի, որ Հայաստան գինի կա։ Դե ձեր գինիների տեղանքի մասին առանձնահատկությունների մասին։ Ես միայն մասին չեմ ասում, հայկական գինի։ Այո, հա, մեծ հիմա քանի որ այստեղ ենք, կշեշտադրենք հենց ձերը ու տեղանքի դրա առանձնահատկություններին, իրեն բնորոշ տարբեր բաղադրիչների մասին շատ ավելի մանրամասն կխոսենք, բայց այնպես ենք պայմանավորվում, որ մենք մեր նկարահանելով ոտի տակ չընկնենք այսպես, ասած դուք հանգիստ զբաղվեք ձեր գործերով։ Հիմա բեր մեր առաջի հյուրերին ես գինի։ Հա, ամենցեք խնդրեմ։ Ագելի հրոստադիտողներ, հիմա մենք գտնվում ենք Մամիկում, ինչպես ասացի, անպայման հնարության դեպքում, երբ գալիս եք Արենի, անպայման այցելեք Մոմիկ սրահ, այստեղ ձեզ շատ ջերմ ընդունելություն է սպասվելու, հետաքրքիր պատմություններ ու բնականաբար շատ համեղ գինի եւ ոչ միայն, հիմա տեսնենք թե ինչ են անում այստեղ Մոմիկի հիմնադիրները, բնականաբար ընթացքում հեսա կզրուցենք, կհասկանանք Մոմիկը ինչ է, ինչ գինիներ են պատրաստում, ինչ խաղի տեսակներ ունեն, առհասարակ ով է իրենց օգնել այս ամեն ինչը ոտքի հանելու համար։ У нас в дегустации три вида вино. Момик белое, розе и красное. Первое вино будет 2021 год из сорта Воскигат. У нас виноградники автохтонные, местные сорта армянские. Два сорта. Основной сорт Арени и Воскигат. Из этих виноградов мы делаем вино. Первое будет из Воскигата белое вино. 21 год, алкоголь 13, сухое вино. 13 градусов, такое крепкое. Да. Потому что... Как выдается название сортом виноградника? Еще? Сорт виноградника, вот он как название... Воскигат. Воскигат. Не придумывайте. Вот почему... А это автохтонный сорт, это не мы придумали. Thank you.
Voski hat, endemischni sort, 2021 год, алкоголь 13, без выдержки, у нас белое вино без выдержки. Пожалуйста. Это архитектор, который проектировал храм. Пожалуйста. Спасибо. Спасибо. Пожалуйста. Hello, Mihabel. Ну что, друзья, давайте. Я не, извините. Еще. Один минут. Подождите, нет главного бокала. У этого розового. Алена. Армянская женщина не позорила. Вам. Галина Джен? Да. Как всегда, добро пожаловать в Армению, добро пожаловать в село Арени, добро пожаловать в момент виноделия, виноградник, момент безусловных зал. Друзья, это и вам. Спасибо большое. Извините, я не смог с вами вместе пить. Я с вами спасибо. В мыслях. Получается так, Галина наш близкий, без Галины здесь невозможно. Это четвертый или третий? Четвертый. Еще мы приезжали в Хик, и вот третий группа. Да. Четвертый раз. Спасибо. За Галю давайте. За хорошего дня, приятного аппетита вам. Хорошего, Аля, спасибо. Без тебя мы не доехали. Ջրաջան մեր այգինա 1 հեկտար եւ 11000 քառակուսի եւ այստեղ 9000 քառակուսի գինուսրա անջապես կենտրոնը։ Եթե նայենք, սա դեպի գյուղ տարածքն է, սա հետևի կողմն է, սահմանի կողմն է։ Հիմա առաջարկվեց այստեղ կառուցվի ու ջրի լույսի խնդիր չի եղել, բնականաբար գյուղից շատ հեռու ենք, շատ ասենք 2 կիլոմետր հեռու ենք։ Պայման այսպես էր, որ մեր ուժերով ջրի եւ ջրի հարցը կլուծենք, հետագայում արդեն հոսանքը ծրագրի շրջանակներով նորից կֆինանսավորվի։ Ծրագիրը ստեղծվել է 2 օրգանիզացիաների կողմից, One Armenia եւ Finarts of Armenia։ Արվելա fundraising, դրամը հավաքարվել 227 մարդու կողմից, գինուսը կառուցվելա, պետք է լիներ շարունակական, սա առաջինն էր։ One Armenia-ի մասին ես տեղյակ եմ, One Armenia կազմակերպության մասին, ով այո օգնել է, որպես հենց այս վայրի բնության մեջ դուք կարողանաք ունենալ, ամրանալ եւ կառուցել նման համտեսի սրա, նման շատ գեղագիտական տեսք հաղորդել նաեւ այս միջավայրին, ու ինչը շատ կարեւոր է, որ այն ինչ որ այստեղ կառուցվել է, այն շատ հարմոնիկ ներդաշնակ վիճակում է տեղանքի հետ, այսինքն որևէ ձեւով չի առանձնանում վատ իմաստով, հա չի փչացնում ընդհանուր միջավայրը, եւ ողջունենք մեր One Armenia-ի մեր բոլոր ընկերներին, շնորհակալություն ձեզ նման նախագծերի կողքին լինելու համար։ One Armenia-ն ոնց որ մեր համար ընտանիք լինի, հիմա քանի որ իրանք ուշուշ են գալիս։ Ինչու՞։ Քիչ են գալիս արդեն, չէ՞։ Ուշուշ են գալիս, երբեմն զանգ կարոտած, սենց ոնց որ իրանք, եթե մեր գաղափարով մենք պետք է այստեղ ինչ որ մեր տնակ կառուցենք, ունենք այդ գաղափարը, տնակը կառուցվեր, հյուրեր կընդունեինք, տարվա մեջ կամ մի հատ հյուր ընդունեինք, կամ գնային ինչ որ մեկի ձեռից բռնենք, բերենք, հասցնենք, թե One Armenia-ն մեզ բացահայտեց, միանգամից մեզ ներկայացրեց աշխարհին, GIZ-ը մեզ ներկայացրեց, USAID-ին մեզ ներկայացրեց, մեր հովանավորներն են եղել, այսինքն 4 օրգանիզացիաներ միանգամից մեզ բացահայտեցին ու 3 կիլոմետր հեռավորության վրա Խաչմերուկից մի քիչ абсурդի ժանրում էր, ես չէի հավատում, որ կարող ասենց լինի, երբ որ բացման օրը Վահե Քյուրգեյանը ասեց, նվերը չի հավատում, բայց կգա օրը, որ այստեղ իրոք
ասեր գցելու տեղ չի լինի։ Երբեմն դից օրեր լինում է, հոգնում ենք, բայց շատ հաճելի հոգնածություն է։ Բնականաբար, դա ձեր աշխատանքի հարցն է, իհարկե։ Ու ինչպես նաև One Armenia կազմակերպությունը, նաև մենք մեր արդեն շատ նեղ գործունեության իմաստով հենց մեր նպատակն է, որ մենք շրջում ենք տարբեր համայնքներում, փորձում ենք գտնել այդ համայնքներում մարդկանց, ովքեր մնացել են այստեղ, տարբեր նաև One Armenia-ից ընկերությունների կազմակերպությունների օգնությամբ ինչ որ բան կարողացել են տեղում ստեղծել իրենց համայնքում, դրական մի բան են արել, միջավայր են փոխել, ինչը շատ կարևոր է, ու այս մարդիկ չեն հեռացել, ոչ միայն այս մարդիկ չեն հեռացել, այլև իրենց գործունեության աշխատանքի ջանքի միջոցով ես նկատում եմ համատեղ այս մարդիկ մեզ այս զբոսաշրջիկներին ու մարդկանց են ներում այստեղ։ Շնորհակալություն իհարկե բոլորին, շնորհակալություն նաև ձեզ։ Գնացինք։ Գնացինք, եթե գինիով եք, գնացինք։ Գնանք գինիով։ Ինչ գինի է։ Կարմիր մոմիկ 18, մեր վերջի արտադրանքը Վահե Քուշկիրյանի հետ։ Հիմա գնում ձեր այգին։ Նա մենք արդեն մեր այգում ենք։ Չէ, նկատում եմ հենց խաղողի այգին է մեջը։ Արեք մտնենք այն այգին, որտեղ որ հենց մեր պատմությունը, որտեղ որ սկսել է, ձախ կողմի վրա։ Ձախ, գնացինք այստեղ։ Ծիրանի ծառից, հենց սեղանը որ տեղադրել ենք, ծիրանի ծառից սկսած 1, 2, 3, այս 3 շարքը այստեղից եք սկսել։ Այո, այստեղից ենք սկսել։ Սա մեր այն այգի, այն հողամասն է, որը 92 թվականին նվիրեցին, տվեցին մեր ընտանիքին, ինձ, հայրիկիս, մայրիկիս։ Այստեղից է սկսել մեր պատմությունը։ Ամեն ինչ սկսել հենց։ Ամեն ինչ հենց այստեղից սկսել։ Խնամքով եք վերաբերվում այս հատվածին այգու։ Ինձ մար սիրելի է։ Առանձնահատուկ։ Հա, բոլորս։ Շատ։ Քայլենք այգու մեջ ոչ թե սեղան։ Հա, իհարկե, քայլենք, ոնց ասենք։ Այգին ներկացնեմ։ Հա, իհարկե։ Այգիները Արենի այս տարածքը կոչվում է Ղռեր։ Ղռեր։ Այո, Երևանն է, չէ՞ կարող։ Հա, իհարկե։ Ղռեր, չորություն, չէ՞։ Ուհ։ Չոր տարածք։ Վազերը 82-3%-ով 50 տարեկան են, համարյա։ 48 այս հատվածում, թե՞ ո՞ւ։ Չէ, ամբողջ Ղռեր հատված տարածքում 48-9-50 ես իմ հիշողությանս մեջ ստեղից 300 մետր է նկարվում դիտեսակ, հայրիկիս նկարը։ Այդ ժամանակ իմ հորաքրոջ ամուսինը այգեր, նոր այգեր հիմներ Սոխոզի համար։ Այդ ժամանակ ես մի փոքր կադր կա, դե մի 5 տարեկան եմ ուրեմն, 4-5։ Ես չեք հավաքում, շորանում, չի դա դարձել, հա՞։ Չի դա դարձել, հատուկ եմ թողում։ Հա։ Հետո օգտագործում։ Անպայման։ Չի, գինի է գնալու սա։ Սա ամբողջ գնալու գինի։ Վազերը, սա կոնկրետ կոմունիստերի ժամանակը վազը։ Սենց կոմունիստով ասեմ, էլի։ Խնամքը բարդ է։ Այդ բարդ չեմ ասում, բայց ասեմ։ Ոչինչ, ասեմ։ Խնամքը, չի մենք շատ ծիրում։ Խնամքը, Ջիրա ջան, խնամքը Արենին բավականին հետաքրքիր խաղ է, ինքը իսկ մենք ոչ թե բացահայտում ասեմ, այլ համոզվում եմ, որ ինքը խնամքը շատ չի սիրում։ Ինքն իրանով մեծ։ Ինքը իրանով, անես լավ խաղողա տալիս։ Այս տարի մենք ստե 3000 քառակուսի փորձեցինք էքսպերիմենտ անենք, շոկ տարածքում չջրենք, մի քիչ չհաջողվեց, երկու ջուր ջրեցինք։ Ընդհանրապես։ Հա, ընդհանրապես։ Այգին բացարձակ չի պատահածում, ես կուզեմ մեր Հա, խնդրենք օպերատորին նկարել, ասենք որ նյութեր չեք լցնում, չեք ուզում հարստացնել։ Բացարձակ նյութ չի լցում, տեսեք, ես կարամ նրան ապացուցեմ հողը, այգին չի վարվել արդեն 10 տարի, 9 տարի չի վարվել, ուղի 9 տարի չի վարվել, տրակտորով սա փորվում է, 9 տարի չի փորվել, ուղ 13 տարի գոմախ չի տեսել, ուղի 14 տարի ազոտական պարտացում չի տեսել, այսինքն ընդհանուր կոնկրետ այս 8 թշարկը, որ ես ներկայացնում եմ, այս 8 թշարկի վրա ընդհանուր այգին գարնանը ետում ենք ընտանիքով, ետեցինք ու թողեցինք Աստուհիսին, ինքն իրեն բացվեց, մեր մոտ մի քիչ խնդիր կա ապրիլյան ցրտեր, բողբոջ եթե լինում է մի սանտիմետրի չափով, շատ հեշտ կարա ցրտալու, դու մենք գտնում ենք համար ամենացածր գոտը։ Այդ ինչ եք անում այդտեղ։ Մենք ոչ մի չենք կարողանում։ Էլին թողնում ենք ոնց։ Ցրտահարվել ցրտահարվել, չէ, չէ։ Վերջի մի 2 տարին ցրտահարություն եղել է ապրիլին։ Շատ եք դուժում։ Դե այնպես ասելն որ սենց մոտավոր։
Ես մի վազի վրա օրինակ ծրտարարություն եղել այլ այս տարի, շուտ ա բացվել, մեկ չի եղել։ Այգին բացարձակ ասացի չի պարարտացվում։ Ամեն ինչ օրգանական։ Չէ, չեն կարող ասենք օրգանական, որովհետև մենք բուժումներ ենք անում սեզոնի ընթացքում երկու անգամ, այս տարի երկու անգամ բուժվել ա։ Խաղողը, տերևները, ողկուզակեր, միրձյու, օիձյու, դե հա, առանց բուժումը ոնց կլինի։ Չէ, կլինի, օրգանիկ խաղող արտադրելու համար պետքա այդ ամբողջը ճիշտ բուժումներ արվի, պղնձի մանը պղնձանյութով, բայց մենք այստեղ բավականին վատ տարածքի մեջ ենք, վատ ասվածը կա չմշակվող տարածք, որից հիվանդություններ ա գալիս, կա հարևաններ կան, որոնք լավ չեն մշակվում։ Այսինքն այդ ամեն ինչը բոլորը ազդում ա, այդտենց գործոններ կա։ Մենք չենք, ես ուզում էի, բայց դժվար ա այստեղ օրգանիկ խաղող մշակել։ Նախ ճանապարհի վրա ենք, փոշին հենց արդեն մեզ հերիք ա, ընդամենը 50 մետր ենք ճանապարհից հեռու, ու ճանապարհը մշտական է գործում։ Այսպես բաները ասում, որ չենք մտածել դրա մասին, որ եթե հարևան այգին ոչ այնքան լավ է մշակում, անդրադառնում է սրա վրա։ Օրգանիկ սերտիֆիկատ ստանալու համար, ինչքան գիտեմ, պետք է 100 մետր ճանապարհից եւ ուրիշ այգիներից հեռու լինի, այո։ Ավելյալ բարդություն։ Այստեղ արվել է այս տարի հունիսի 1-ին առաջի ջուրը, հուլիսի 1-ին առաջի ջուրը արվել։ Մենք հատուկ թողնում ենք, որպեսզի ողկույզները փոքր մնան, տեսեք։ Ինչու՞։ Որպեսզի լավ գին ստանանք։ Այդ կարևոր է, եթե մենք խաղողի գիլաները ինչքան մեծ են լինում, այնքան վատ, այնքան ոչ համեղ գինիք ստացի, տեսեք արդեն մաշկամիս է լավ կարմրություն է ստացել, յութակարմիր։ Այստեղից ինչքան ունը, քանի լիտր գինիք է ստացել այդ։ Մենք կստանանք 2800 քառակուսի մետրա, կստանանք մոտավոր 550 լիտր գինի կստանան։ 550, հա։ Մենք սպառում ենք բոլորը, թե։ Հա, խնդիր չկա։ Ասում եք իրացնել նկատի։ Կոնկրետ այս տարածքի մասիների մենք ունենք 2 հեկտար, մենք միշտ ամեն տարի փորձեր ենք անում, մի այգին մի քիչ ավել ենք ջրում, մի այգին մի քիչ պակաս ենք ջրում, մի այգու խնամքը ուրիշ ա, միտեղ շատ խաղող ենք թողնում, անգերց ասած, շատ խաղող ենք թողնում վաճարքի համար, որովհետև այսպես մշակես մի վազի վրա ընդամենը 2 կիլոգրամ կամ 1 կիլոգրամ խաղող ա, այդ 1 կիլոգրամ խաղողը 230 դրամով պետք ա վաճառես, 230 դրամի համար ամբողջային մի ընտանիք չի կարա, բայց այդ մի շիշ գինի 230 դեռ լավ եք ասում, այս ամենաթանկ խաղողներից արենին, չասեմ, որ ոսկիադը համար ասացի, այս տարի ոսկիադը բարձացել, հիմա այս վազի վրա հաշվենք քանի ողկույս ունենք, մի հատ դե փոքր, 2-3, այս խառնենք իրար հետ 4, մի հատ մեծ ընդը 5, 6, 7, 7 ողկույս, 7 ողկույսը 200 գրամ, եթե այս 200 չի լինի արդեն ցամաքը, 150 գրամ կարող լինի, 200-ով վերցնենք, 7-ը կիլո 400 գրամ, կիլո 400 գրամը եկա մոտավոր 300 դրամ, 300 դրամն ամը մի ընտանիք ամուշտարի ոնց գլի աշխատի, չի լինի, հա, բայց սրանից մենք կստանանք մոտավոր մի շիշ գինի, կարելի մի շիշ գինի վաճառել միջև 10,000 դրամ, 15,000 դրամ, եթե լավ գինի լինի, եթե կարողաս լավ գինի արտադրես։ Այսքան մեկ էլ մի բան, մենք ունենք մոմիկ ձեր գինիները, մենք կարող ենք միայն այստեղ ձեզ մոմիկ, այո, մի քիչ փոփոխություններ ենք ուզում անենք մեր մոմիկ անվան հետ, անգլերեն տարբերակով պետք է ներկայանանք, հա, այսինքն անգլերեն, այստեղ հայերենով մենք ուզում ենք նշվի ինքը Mommy Heritage անգլերեն տարբերակով, հիմա սպասում ենք այդ process-ին, մի քիչ process-ը երկարում է, շատ բացահայտումներ չան, հա, միայն ուզում ասեմ Երևանում չենք կարող գտնել, Երևանում պրեզենտացիա արվել է 18 թվական Invino-ում, ու դրանից հետո վաճառվել է 2 տարի, վաճառքով զբաղվել է Vinebox գործարանը, որտեղ իրենց լանոյանտուն հասցեներում Invino, Wine Republic, Միխոսկով Սարյան փողոցի սիրահարները հաստատ գտել են, գտել են, սիրվել է բոլորի կողմից, հիմա շատ քիչ ա ինքը, ամբողջ քանակությունը հետ ենք հավաքել, բերել ենք մեզ մոտ, հիմա վաճառքը միայն մեզ մոտից ա, որպեսզի նախ կարևորը ասեմ, մենք տուրիստական
Այո։ Պակասություն չունենակ այդ հանրահասկանալի։ Բայց պլանավորում եք Երևանում էլ ներկայացվածքը։ Անպայման։ Եկող տարի հաջողության դեպքում 23 թվականը անպայման Երևան կհասնենք մենք։ Նաև թեթև բացահայտումանը նոր անունով էլ կներկայանանք, անունը չեմ ներկայացնի, բայց Մոմիկը կթողարկի նաև նոր անուն։ Հիմա մեկ էլ մի բան, ձեզ մոտ օրինակ չգիտեմ, անցնում ենք Արենիով, հիմա անում ենք Մոմիկի մասին, ուղղակի պատահաբար կարող ենք գալ, թե նախապես կյամրագրենք, ինչ է պետք անել։ Անցյալ տարի մի քիչ խնդիրը չէինք կարողանում միանգամից հյուր ընդունել էլեկտրաէներգիայի պատճառով։ Չէինք կարողանում սառը գինիներ մշտական ունենալ, սննդակարգ թեթև չէինք կարողանում պահել։ Այս տարի արդեն ունենք էլեկտրաէներգիա, համապատասխան պայմաններ, միջև 7 հոգի առանց պատվիրելու կարողանում ենք ընդունել։ Եվ այս տարի մարտի 1-ից մենք ժամ նշանակեցինք, բացում ենք ժամը 12-ին, փակում ենք ժամը 7-ին։ Համարյա ամեն օր առանց հանգստի, որովհետև հանգիստ չկարողացանք գրանցել, միշտ մտածեցինք, կիրակին տուրիստական օր է, դա մեր հանգիստը չի։ Մտածեցինք երկու շաբթի մեզ մոտ ոչ մեկ չի լինի, հակառակ իրավիճակ ստեղծվեց։ Կիրակի օրը Հայաստանում հանգստացող արտերկրի հյուրերը հետ դառնալուց մի քանի երկու շաբթիներ լցվեցին, ու տեսանք երկու շաբթին մեր օրը չի, քննարկեցինք երեք շաբթի, չորեք շաբթի, չի լինում, բերենք, որոշենք աշխատենք։ Չգտակ այդպես։ Չգտակ, այո, այս տարի իրոք մենք հանգստի չենք էլ գնացել։ Դե շատ ավելի լավ որ իհարկե աշխատում եք նորմալ գործում։ Հետո առավոտյան աշխատել ենք ներողություն, առավոտյան աշխատել ենք այգիներում, գրացել ենք տուն, պատրաստվել ենք հետ ենք եկել նորից արդեն հյուրերի հետ։ Ոնց հաշվարկեցինք, պետքա հանգիստը ստեղ կառուցենք։ Այո, տեղում կողնորոշվեք, մի բան անենք։ Հիմա այս գինին հենց այս խաղողից է։ Հիմա այս գինին հենց այս խաղողից է, այո։ Լավ, եթե հենց այս խաղողի ֆոնին էլ փորձենք։ Հենց այս գեղեցիկ հաստաբուն։ Այո, 50 տարվա։ 50, խնդրեմ։ Օգնես։ Իհարկե։ 18 թվականի խաղողի բերքից ոնց նստեմ որ։ Այսպես կպահենք սիրուն Երևան։ Այսպես լավ է։ Այո։ Դասը 4 տնդությամբ հանեցված 6-ից 8 ամիս։ Հիմնականում մեր մոտ այդքան է հանեցվում։ Ինչո՞ գաղտնիքներ կան, օրինակ, չգիտեմ, գինու գաղտնիքներ, որ կարող ենք այսպես լցնել, իմանալ որակի մասին, տարիքի մասին։ Տարիքի մասին կարանք հասկանանք գույնով։ Հիմա գույնը դեպի արդեն բորդոյն ախփում, լրիվ պրոֆեսիոնալ մակարդակով չեմ կարա գծերով ներկայացնել, բայց ինչպես ասում են, ինքն է, ինքն է որ կա, մի քիչ էլ հորոխպոր դրել, մի քիչ էլ ավել, մի բան էլ ավել, Մոմիկի կենաց, ամեն, բերեք խմենք, առաջ հերթին կներեք, բերեք խմենք մեր երկրի, մեր հողի, մեր սահմանի, մեր բանակի, մեր տղերքի։ Իրենց կենց։ Անմահական դառը գինին։ Միայն 4 մեր նպատակն է, ես չեմ սիրում քաղցր, կիսեքաղցր գինին։ Ես էլ չեմ սիրում։ Չեմ կարողանում խմել դրա համար։ Չէ, շատ համար է, իսկապես շատ։ Արենիի սորթը, ինչպես ասում են, իզուր չեն։ Արենի հայկական տեղացին միակը իմ համար, իմ սիրելին, բայց արդեն 25 տարի է, 25 տարի լրիվ շատ խորքային ուսումնասիրում եմ ես խաղողը։ Ամեն ինչ գիտեք գինի մասին, խաղողի մասին։ Այո։ Գինունը դեռ ունեք։ Գինին, չէ, գինին գիտես ոնց է, գինին ամեն տարի սովորելու կա։ Ես գինեգործական չեմ սովորել, պրակտիկայով, յուրաքանչյուր տարին փորձեր է, մի տարի լավ լինում, մի տարի վատ լինում, փորձում ենք, որ ավելի լավ լինի, բայց ինքը նենց մի հատ գինին կենսակերպա, գինին կյանքա, գինին իմ, ոնց որ ասած, իմ ամենօրյա օրն է, ու
ոնց մտածում եմ այս ամբողջ հիմքը խաղողն է ու խաղողի վրա էլ որ մենք աշխատում ենք 25 տարի խաղողի վրա ենք յուրաքանչյուր տարի մի հատ պրոբլեմա լինում երբ որ ավարտում է տարին ասում եմ վերջ եկող տարի էսի չի լինելու կարծես հաջորդ տարին մի նորից մի ուրիշ պրոբլեմ ամեն անգամ սովորում եք մի բան ամեն անգամ ու թե երբ ենք ավարտելու այս սովորելը իսկ բացի սովորելուց իհարկե նույն չգիտեմ հողի հետ աշխատանքը այս տեղանքում աշխատանքը ինչ առաջնային առանձնահատկություն է պահանջում ինչն է ամենակարևորը որ դուք շարունակեք մնալ չտրտընջալ չհոգնել թևաթափ չլինեք ամենակարևորը միշտ նկարահանումների ժամանակ լուսաբանել եմ մի բան ջուր մեր Հայաստանը շատ ջուր ունի բայց ջուր չունի մենք գտնում ենք Արփագետից ընդամենը 120 մետր հեռավորության վրա Արփագետից բարձրանք մոտավոր 25 մետր բարձրության վրա ջրի լուրջ խնդիր կա ես ասացի որ մենք փորձում ենք քիչ ջրով խաղալ մշակենք այգին ընդենք մեր օպերատորին թող ընդհանուր նկարի այգին ինչ վիճակի մեջ է սա մի քիչ փորձի համար է արվել հիմա որ ինքը տերևները վառված է չորացած է դա այնպես չի որ ջուր չի եղել այս վիճակն է ջուր եղել է ես հատուկ չեմ ջրը ունենք այգի որ ավելի կանաչոտ է բայց մնացած գյուղացիների համար ջրի խնդիր է այո գրեթե բոլոր տեղերում այո ամենտեղ մենք գտնվում ենք Խանջյան ջրագծի տակ, այդպես է կոչվում ջրագծը, սկիզբ առնում Ջերմուկից, գալիս Եղնաձորի գյուղերով, այո, գալիս Վերջի կետ հասնում ենք մեզ, սա Վերջի կետն է, մեկ էլ Խաչի գյուղն է, ամեն սեզոն, օգոստոս ամսին ջրի խնդիր է, լուծում չկա, չէ, չեն գալիս է ընտրության ժամանակ էլ չեն գալիս ասում են գոնե չգիտեմ արի դրությունները չխոսենք ջրից խոսենք ջուրը գնում է Նախիջևան շատ անվերջ հսկայական առելի գետա արփա գետը ոչ մի խնդիր չկա թեկուս էլեկտրաէներգիայով թող հոսանքով հիմա քանի որ մենք այստեղ բավականին ներդրում ենք արել մեր ընտանիքի հաշվարկով մենք արդեն հասել ենք այն աշխատ, որ պետք է նասոսի հարց կարգավորենք։ Այսինքն պետք է մենք ունենք սեփական ջուր, սեփական ջուր գետից։ Եթե չէ, այսպես ես չեմ ձեր նախաձեռնությամբ պոմպ կդնենք։ Էլեկտրաէներգիա մեր ուժերով, մեր կարողությամբ կարողացանք տեղադրել, հիմա մտածենք արդեն ջրի խնդիր։ Խմելու ջուրը տուրիզմի համար խմելու ջուրը բերում ենք տնից։ Տնտեսական օգտագործման ջուրը բերում ենք տնից։ Ուղղակի գիտեք ինչն է նաև խնդիրը, որ ապշել կարելի է, եւ պարբերաբար մենք թվում ենք անում, կոչ ենք անում, որպեսզի մարդիկ մնան իրենց համայնքներում, չհեռանան, այնտեղ մի բարիք ստեղծեն, գործով զբաղվեն, որովհետեւ այս տարածքները հենց մեզն են, հենց նաև ձեզանով են, բոլոր մարդկանցով, ովքեր մնում են ու այստեղ մի գործ անում են, էլի մատները մատներին են տալիս։ Ու ինչն է ամենատարօրինակը, որ նման պարզագույն խնդիրները այս մարդկանց տարիներով չեն լուծվում։ Ջուր, ճանապարհ, հազարումի ենթակառուցված չի լուծվում ուղղակի։ Այսինքն չի կարելի միշտ ապավինել քաղաքացու, միայն քաղաքացու հայրենասիրության, իր հողի նկատմամբ հարգանքի, վերաբերմունքի, վարքի, իր հայրենի միջավայրի նկատմամբ սիրուն։ Այդ սերը, այդ հարգանքը, մոտեցումը պետք է պետությունը կարողանա կապիտալիզացնել։ Ու եթե մենք այս տարածքը շեն չպահենք, բնականաբար դատարկ լինի, ճշտամինել հեշտությամբ կարող է տարածքը վերցնելու է գնալ։ Այո, ու այդպես շարժվելու է ավելի առաջ։ Հետ գնանք տարիներով, հիշում եմ 2000-97-98 թվականները հիշում եմ, ոչ մեկ այգի չէր ուզում մշակի, ոչ մեկ չէր ուզում, խաղողներ, մարդիկ քանդում էին խաղողը, մի քիչ մեր գյուղում քիչ են քանդել, համարյա կարամ ասեմ 5%, Աղավնաձոր, հարևան Աղավնաձոր, որ խաղողի շտեմարանն է ինքը, 5000 արդեն 7000 տոննայով խաղող արտադրվում, և կոմունիստների ժամանակ էր ամենամեծ շտեմարանը խաղողի Արենի ոսկի հատ Աղավնաձորն է։ Մարդիկ քանդեցին, թութուն էին մշակում, արևածաղիկ, չգիտեմ, բանջարեղեն տարբեր ձմերում, բայց ինչ քանդեցին, 60-70-50 տարեկան խաղողի այգիներ, իսկ այսօր ամբողջ աշխարհը լցվել է Աղավնաձոր գյուղ, մի քիչ Արենին թողամ Աղավնաձորից ասեմ։ Ամբողջ աշխարհը լցվել Աղավնաձոր գյուղ, հողեր։ Մենք այստեղ որ հող էինք առնում, հողը գին չուներ, արժեք չուներ, թվեր չասեմ։ Այն
հողերը, որ հետո մնաց, որ հիմա նոր են գառնում, այնպեսի գներ հասան, որ մի քիչ աբսուրդի ժանրից է արդեն, բայց իրականում ես համոզ եմ, թող հողը թանկ լինի, թող արժեքավորվի, հող արժեք ունենա։ Այդ հողը արժեքավորվում է նաև հենց ձեզանով, այն բոլոր մարդկանցով, ովքեր ապրում են Արենիում, և այդ հողից կարողանում են բարիք ստացել, դրանով է դրա արժեքը բարձրանում։ Եթե այդտեղ ոչինչ չանես, ինքը պարզապես դաշտ լինի, էլի անարժեք դաշտը։ Ձեր օրինակը հիմա, եթե դուք չունենայիք այս ամենը, ձեր հարակից կողքի օրինակ այգին էլի արժեք չեր ունենալու, բայց ձեր աշխատանքի շնորհիվ է այն արժեքավորվում։ Բնականաբար։ Եկ մի հատ խնդիր լացեցիք, ջուր, ճանապարհ, չէ՞, օգնեն կամ նայ երկիրը, պետությունը, կառավարությունը։ Արի, ես էլ մի այդքան ճանապարհի վրա չխոսեմ, որովհետև ինքը ճանապարհը հին, մետաքսի ճանապարհն է, ճանապարհը Նախիջևան, Սյունիք կապող ճանապարհն է, գալիս են հյուրեր, ասում են, ինչի՞ չեք էս, բիզնեսմեն եք, ինչի՞ չեք էս ճանապարհը կառուցում, դե իրանք ասեցին գնացին, ճանապարհը մի քիչ մեր խելքի բանը չի, որ ճանապարհ կառուցենք, բայց մենք սկի ճանապարհ չենք իր պահանջում ես կառավարությունից, ճանապարհ է, ոչինչ, ինչքան կա, ուր են գնում, ջուր, այս ժողովրդին ջուր է պետք, ջուր լինի ցարեսախ կանաչի, ջուր լինի ցարեսախ կանաչի, ինչքան է ցարը կանաչի, ինքան, եթե մենք ունենք 2 հեկտար խաղողի այգի, մենք մեր ընտանիքով կարանք օգնենք 2 ընտանիք աշխատի, 2 ընտանիքի աշխատանքով կապահովենք, այսինքն, եթե ջուր լինի, մենք կարանք տարածք ունենք ավելացնենք, 2 ընտանիք աշխատի, ապրեց 2 ընտանիք, մենք ապրեցինք, մենք զարգացանք, իրանք կարողացան իրանց ընտանիքների հարցը կարգավորել, ու եթե մենք ստե զարգացանք, բնականաբար գինու արտադրանքը կավելանա, գինին ավելացավ, մենք կարանք տուրիզմը մեծացնենք, տուրիզմը մեծացնելու դեպքում 2 ընտանիք էլ տուրիզմի մեջ կավելանա աշխատող, դարակ 4 ընտանիք։ Ես Նվեր ջան, ես վերջերս մեր նկարանու խմբով Սյունիքի սահմանային գյուղերից մեկում էի, խնածախում էի, այնտեղ հայ գիշերեցինք, ես առավոտյան արթնացա, ինչի համար եմ սա պատմում, երբ մենք պարբերաբար խոսում ենք սահմանները, մեր գյուղերը, մեր մարդիկ, հա, այդ կենացային մակարդակի վրա ամեն ինչ, մենք առավոտյան արթնացանք, գիշերել ենք գյուղում, առավոտյան արթնացանք, գնացի ծորակը բացեցի, դուր չկար, տանտիկին եկավ, ասաց, կարո՞ղ գիտես ես Երևանն է, որ ծորակը բացած ջուրքը։ Խնածախ։ Այո։ Ես ժամանակին առևտրով եմ զբաղվել, այստեղից բանջարեղ են տեղափոխում էին Գորիս, ընդերից ծորեն էինք բերում։ Ծորեն վաճառվում, ապրում, ստեղծում, Գորիսի բոլոր գյուղերին լավ ծանոթ եմ, Քարաշեն, Խնածախ, Խոզնավար, Բայանդուր, Տեղ, Խնձորեսկ, Կորնիձոր, Շուրնուխ, Շուրնուխ չէ, Շուրնուխ Գորիսին էր։ Այո, Սյունիք գյուղերից։ Այդ թվար կածած գյուղերը ծորենի շտեմարաններն էին իրանք, ծորենի ամենահարուստ գյուղերն են եղել, Քարաշենում մոտավոր 5 տարի առևտուր եմ արել, Քարաշենում մի հատ գրանտ կար, մի հատ աղբյուր, այդ մի աղբյուրից օգտվում էր ամբողջ Քարաշեն գյուղը, 180 տնտեսություն, ծերից էլ բոլորին անազգանում գիտեի, ամբողջ ընտանիքը էշերի վրա 40 մետրանց ֆլագանները դնում ու կապում էին, գնում էին մի աղբյուրից ջուր էին բերում, այսինքն խի տարբերակ չկար այդ գյուղին ջուր տան, դե տարբերակներ կան, եթե կա ցանկություն կամ միտք չտրելու գործելու, և մարդկանց եթե իրապես մենք ցանկություն ունենք տեղում պահելու, ոչ թե տեղահանելու, պետք է ուշադրություն լինենք, ու նաև մեր նման այցերը հենց միջված են դրանք, այնպես որ բոլորիդ ուշադրությունը հրավիրում ենք, մենք պարբերաբար ձեզ պատմում ենք Նվերի և նրա օրինակով տարբեր մարդկանց մասին, որպեսզի երբ դուք այցելում եք համայնքներ, գյուղեր և այլն, անպայման ձեր ուշադրության կենտրոնում պահեք այսպիսի միջավայրերը, որովհետև հենց այս մարդիկ են այն առանցքը կազմում նման գյուղերի, որիտեղից չեն հեռանում, այլ հակառակը, որի շուրջ թեկուզ փոքր խմբերով, բայց մարդիկ համախմբում են, չնայած այն բոլոր սոցիալ տնտեսական ենթակառուցվածքային ծանր, չեմ ասում անվտանգային ծանր պայմաններին, որ այս մարդիկ մնում են միևնույն տեղում ու փորձում են ինչ-որ բարիք ստեղծել, պարապ չնստել և աջուձախ բոլորին չմեղադրել, բայց դա չի նշանակում, որ երբ մարդիկ զբաղված են իրենց գործով, իրենց տանջանքով, քրտինքով մի բան ստեղծում են, դա չի նշանակում, որ պետությունը դրանում պետք է ներկայություն չունենա։ Շատ շնորհակալ եմ ձեզ, Նվեր, շնորհակալ եմ մեզ այս գեղեցիկ օրվա, գեղեցիկ պատմությունների, ձեր հյուրասիրության և հյուրընկալության համար։ Մոմիտին մաղթում ենք բարգավաճում, թող առաջին մեր սահմանները բնականաբար խաղաղ լինեն, որպեսզի մենք էլ կարողանանք հենց այդ խաղաղ հանդուր միջավայրում մեր աշխատանքով կարողանանք ինչ-որ մի բան ստեղծել, ինչպես ասում են, գլուխն էս կախ մեր աշխատանքը անել։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ կուզեմ մի բան ավելացնել, որ ինչքան էլ դժգահենք,
դժգոհ են կառավարությունից եւ այլ եւ այլ անուններ չտանք, ինչքան էլ դժգոհ ենք, դժգոհ թողնենք միտեղ աշխատենք, բոլորս աշխատենք, ինչքան կանեն մեր համար, ես չեմ սպասել որ մեր համար անեն, մենք ինչքան կարող ենք թողնենք անենք, հիմա կգան կանեն կանեն, բայց որ նստենք ձեռներս ծալած դիվանը ասենք, հա, գիտեք ինչ կա, ջուր չկա, մենք չենք աշխատում, դե ջուր չկա, չկա, ջուր չկա, չկա, չենք աշխատում, շնորհակալություն, ես եմ շնորհակալ, լավ մնացեք. Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Մոմիկում։ Մոմիկ անպայման այցելեք, երբ կլինեք Արենիում, կանցնեք Արենիի մոտով, եկեք այստեղ, վայելեք ջերմությունը, հյուրասիրությունը, հյուրընկալությունը, անմահական գինիները ու առհասարակ ճանաչեք այն մարդկանց, ովքեր տեղում, գյուղերում ինչ որ բարիք են ստեղծում նման ծանր պայմաններում։ Շարունակեք հետևել առաջին լրատվականին։